Բարև ձեզ, ուրեմն վիդեո նկարահանել եմ, ուղղակի տանը չէի, ուրիշ տեղի արագորակ նկարահանեցի, քանի որ ուզում էի փորձել։ Ծանոցը eBay-ից է, այս նույն շրջներից։ Matt Golden Miss Rose ֆիրմայից ես պատվիրել եմ բավականին շրջներ, սրանից eBay-ից պատվիրել եմ 33-38-ը եւ ելի նույն ֆիրմայից, բայց ուրիշ շրջներ 45 համարը, եւ այս նույն շրջներից պատվիրել եմ AliExpress-ից 10-ից ավելի շրջներ։ Հիմա այսպես չեմ կարիճեմ, 45 համարն եմ պատվիրել, 48-ն եմ պատվիրել եմ 46-ը, 47-ը, 50-ը, 51-ը, 56-ը, մի խոսքով շատ համարներ եմ պատվիրել։ Մեկ վաճառողից պատվիրել եմ 2-ը, բայց ինքը ինձ գրեց, որ առանձին-առանձին ուղարկե։ Մեկից պատվիրել եմ 4 հատ, ինքը միասին ուղարկել բոլորը։ Ուղղակի այնտեղ մեկը խնդիր առաջացավ, ես նշել էի լրիվ ուրիշ համար, բայց լրիվ ուրիշ համար հաստատվեց։ Դա ինչ որ խնդիր էր, ես ընդեղ գրել եմ, բայց իրանք էլի ուղարկել են այն շրջներքը, որը վերջում հաստատվել էր։ Ես նշում էի 50 համարը, բայց երբ հաստատվեց, կարծեմ 49 համարը հաստատվեց։ Լավ, շատ խոսեմ, հիմա ուրեմն այս շրջներքը որոշեցի գնել, որովհետև պոչտայում աշխատող ինձ ասաց, որ շրջներքները AliExpress-ի բավականին լավն են։ Կոնկրետ ես չգիտեի ինչ շրջներքի մասին ախոսում, ես ուղղակի ինձ հետաքրքրեց, սկսեցի օձիվներով նայել, եւ օձիվները բավականին լավն էին, չնայած օձիվները շատ խապուսիկ են։ Վերջին շրջանում ես տոնային կրեմներ փորձեցի, BB կրեմներ փորձեցի, ոչ մի բան ինձ դուր չեկավ չինական կայքերից, եւ eBay-ից եւ AliExpress-ից պատվիրել էի։ eBay-ը չինական կայք չի, բայց չինական ապրանքներ է պատվիրել, ինձ ոչ մի բան դուր չեկավ, չնայած օձիվները բավականին լավն էին։ Հիմա գնել եմ շրջներքը, Matt Finish շրջներքը, Matt-ը դա Matvi է, բայց ինքը ես փորձեցի, ինքը ընդհանրապես Matvi չի, ինքը շատ գյուղոտ շրջներ կա, ոնց որ վազելին լինի, ես ունեմ վազելին, ինքը հենց տեքստուրան վազելինն է։ Գույնը ինձ ընդհանրապես չսազեց, ընկերուհուս տվեցի, որ փորձի, իրան էլ չսազեց։ Գույնը սփռնած ինչ որ կարիչնիվի է, նկարներով լրիվ ուրիշ գույն է երևում։ Ուրեմն սա ամենաշատ պատվիրված շրջներն են, շատերը սա են պատվիրում, ամենաշատը սանից են գնում, 38 համար հանա։ Տեսեք, ուրեմն փաթեթավորումը բավականին լավն է, գինը բավականին մատչելի է, ես հիմա այսպես կոնկրետ չեմ հիշում, կարծեմ կամ 1 դոլար կամ 1 դոլար 23 կամ 25 ցենտիմը չեմ կարող լավ հիշեմ։ Ուրեմն այստեղ տուփի վրա նկարած է, թե շրջներքը ինչ գույն ունի, բայց սխալ է, շրջներքը այդպիսի գույն չունի։ Հիմա շրջներքը ես նշեմ, որ փորձել ենք եւ ես եւ ընկերուհիս, արդեն օգտագործած է։ Տեսեք, դեռ նոր կսած չի, լրիվ ուրիշ գույն է տալիս, բայց երբ արդեն կսում ես, ինքը կարիճնի գույնը փոխվում է։ Այսպիսի գույն է, կամերան ինքը իրականում ճիշտ գույնը ցույց է տալիս հիմա։ Շրթունքի վրա կսած շատ տհաճ գույն է լինում, սպրտնած ինչ որ չգիտեմ, սիրուն չի լինում, ես գույնը չգիտեմ ում կսազի, բայց օձիվներով շատերը գոհ են եւ մեծ մասը 38 համարն էր գնում։ Հոտը ինքը ունի կոկոսի հոտ, կոկոսի փշունքի, կոկոսի հոտունի։ Տեքստուրան որ նշված է, ինքը մատվի, ինքը ընդհանրապես մատվի չի, սա չգիտեմ ինչի է նշված, մատ ֆինիշ շրջներ, որովհետև ինքը մատվի չի, 38 հանա, ինքը շատ գյուղոտ շրջներ կա։ Ես սա կօգտագործեմ երևի որպես վազելին, սա ինձ չսազեց, ես չեմ կարող օգտագործել, կամ որոշակի շրջներներին խառնուրդ կանեմ։
Այդպես կօգտագործեմ հոտը, կոկոսի հոտը, պաչկան բավականին սիրուն է, ուդոբնի է, փաթեթավորումը բավականին լավն է գնին համապատասխան, շատ սիրուն փաթեթավորում ունի և ստուպը և սա, բայց գույնը չսարզեց, հիմա մնացած գույները կգա, հուսով եմ նրանք մատվի կլինի, այսքան յուղոտ չլինի, օրինակ տեսեք, Golden Rose-ից շրտներկներ ունեմ, օրինակ 11 համարը, այս 11 համարը, իսկ ինքն ինչ կամ պինդակսվում, ինքը մատվի շրտներ կա, մատ, սա վրան գրվում է Golden Rose Matte Velvet Lipstick, հիմա նույնը գրվում է սա Matte, հետեղ կարծեմ գրվում էր նայն Velvet, սա էլ Miss Rose Matte շրտներ կա, բայց ինքը ընդհանրապես Matte չի, սա շրտունքի վրա շատ սիրուն է նստում, ես լորեալից շրտներ կեմ ունեցել, որ ավելի թանկ է, նույն կարելի ասել նույն տեքստուրան ունի, ինքը պինդ է, հիմա ինքը այդ ճիղոտ չի, ինքը նստում է շատ լավ, ունեմ 14 համարը, էլի ինքը տեքստուրան նստում է, ասեք պինդ է ինքը, նստում է 4, և ինչի է Golden Rose-ը ցույց տալիս, որովհետև Golden Rose-ի շրտներքները գույնը ինչքան մուկ է, ինքը մատվի է, ինչքան բաց է, ինքը յուղոտ, այնակ 07 համարը, ինքը սրանց նման, 14-ի կամ 11-ի նման մատվի չի, ինքը ավելի յուղոտ է, բաց էլի մատվի է, սրանման է չի, նաև ոտձևներով լսել է, որ Miss Rose Professional Makeup, Miss Rose Hanna շրտներքը, այս վիրմայի շրտներքը մատվի չի, ոտձևներում կային մարդինք, որով ասում, ովքեր նշում էին, որ սա նշված է, որ մատվի է, բայց ինքը մատվի չի յուղոտ շրտներքը, այսեք ինքը այսպես էլ է երևում, որ ինքը շատ յուղոտ է, այսքանը հուսով եմ օգտակար վիդեո էր, ուղղակի եթե ինքը մատվի շրտներք չի, պետք չի էստեղ գրվի մատ, ես սա գնել էի որպես մատվի, բայց մատվի չի, բայց շրտունքի վրա շատ հարդ, շատ սիրուն է նստում, գնին համապատասխան, ինքը շատ սիրուն է նստում, ես AliExpress-ով պատվիրել եմ 1.5 դոլարով, 1.15, 1.25, բավականին մատչելի շրտներ կա, եթե մնացած շրտներքները այս ֆիրմայի գույները ինձ սազի, ինքը շատ հարդ է նստում, շրտունքները չի չորացնում, դե որպես վազելին կարող եք օգտագործել, եթե ճակած ինչ-որ բաներ կա, ինքը փափկացնում է, կարգավորում է, մի խոսքով, որպես վիտամին Ե շրտներ կարող եք հանգիստ օգտագործել սա, սա ես օգտագործեմ որպես և վազելին, և մատիտները օգտագործելուց առաջ ես միշտ խոնավեցնում եմ շրտունքս, սա պարսակի մեջ հարմար է ունենալ, թեթևակի կխոնավեցնեմ և այս մատիտները կօգտագործեմ, այս կանը հուսով եմ օգտակար վիդեո, նաև նշեմ, որ ապրանքը ուշ եկավ, մեկ ամիս ուշ եկավ և գումարը արդեն ինձ փոխանցել են, սա արդեն բեսպլատն է շրտներ կա, պադարկ, նշեմ, որ վերջին շրջանում գրեթե մեծ մասը եկել է բեսպլատնի, ինձ իբեյից նաև սա երեկ է բեսպլատնի, սրա մասին վիդյո նկարել եմ, յութուբում տեղադրել եմ, կարող եք նայել, սա սանից շատ դժգոհ եմ, ինքը շատ վատվորակի է, ամբողջ մազմզուկները թափվում է, մի խոսքով, այսպիսի չոտ գեզ չեմ ունեցել, այսքանը հուսով եմ օգտակար վիդյո էր, տեսեք, սրանք մատվի շրտներքներն են Golden Rose-ի, ինչքան մատվի են իրանք, և սա արդեն ինքը շատ յուղոտ տեքստուրա է, հատտակ ոտ, հիմա այսպես սիրուն է երևում, հանագույնը, բայց կսած շատ
շատ կեղտոտ ինչ որ չգիտեմ, ոչ կարեշնի վրա, ոչ չգիտես ինչ գույնը, շատ տհաճ գույն է լինում, ինձ որ ընդհանրապես չսազեց։ Ես ավելի ոչ շատ սպիտակամորթ եմ, ընկերուի սպիտակամորթը իրան ընդհանրապես չսազեց, ինձ էլ չսազեց, բայց շատերը սա գովում են և իրան սազում է։ Ուղղակի սխալ գույն եմ ընտրել, խապուսիկա, ես էլի եմ ասեմ, խապուսիկա, երբ որ նայում ես, այնտեղ լրիվ ուրիշ գույն է երևում, պատվիրում ես, գալիս է լրիվ ուրիշ գույն է լինում, բայց ես մտավոր այսպիսի գույն էլ սպասում էի, տեսեք տարբերություն կա վերևի մասը ու ներքևինը, ինքը այս գույնը չի, ինքը այս վերևի գույնն է, յուղոտ շրթներք։ Ոչ թե մատ շրթներք, այլ յուղոտ, վազելին, վիտամին Ե շրթներք, բայց ինձ իրապաշկան շատ հարմար է, շատ ուդոբնի է, գնին համապատասխան, նամանավան դուր անվճար է։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, իմացեք, որ սա մատ ֆինի շրթներք չի, բայց տեքստուրան լավն է, ինքը բավականին հարթ է նստում։ Հաջողություն, հուսով եմ օգտակար վիդեո էր։